Ողջույն, ես Արմենն եմ։ Այսօր ուզում եմ ձեզ պատմել, թե ինչպես կարելի է առողջ ապրելակերպի միջոցով պահպանել սրտի առողջությունը։ Սիրտը կենսական օրգան է, որը ապահովում է արյան շրջանառությունն ամբողջ մարմնով։ Առողջ սիրտը մշտապես լավ ինքնազգացողության և ավելի շատ էներգիա ունենալու գրավականներից է։ Հավասարակշռված սննդակարգում կարևոր է ներառել շատ մրգեր, բանջարեղեն, ամբողջական ձավարեղեն և սպիտակուցներ։ Զբաղվեք ֆիզիկական ակտիվությամբ, ինչպիսիք են քայլելը, հեծանվավազքը կամ լողը։ Փորձեք այդ ամենին տրամադրել շաբաթական առնվազն 150 րոպե։ Սթրեսի դեմ պայքարը կարևոր նշանակություն ունի սրտի առողջության համար։ Կիրառեք սթրեսի թուլացման տեխնիկաներ, ինչպիսիք են խոր շնչառությունը, մեդիտացիան կամ յոգան։ Խուսափեք ծխելուց և սահմանափակեք ալկոհոլի օգտագործումը։ Այս սովորությունները կարող են վնասել ձեր սրտին և ընդհանուր առողջությանը։ Այս պարզ քայլերը ներառելով ձեր առօրյայում՝ դուք կարող եք առողջ պահել ձեր սիրտը և վայելել աշխույժ, եռանդուն կյանք։ Հիշեք, որ յուրաքանչյուր փոքր փոփոխություն կարևոր է։ Սիրեք ձեր սիրտը։